Taron Simonyan. İnz mod tpavorutyun e arachatsel hargeli gortsankerner vor minchev septemberi 27-ը arka iravichakum menk eink khochundot-ը taratsashrjanum arevtrayin haraberutyunneri tntesakan haraberutyunneri zargatsman het kapvats hima vontsor te men shat gortsankerner ait tfum nayev ais dalichum nstats kartsumen vor khani vor amen inch avartvets etpes Բոլորս կարող ենք խոսել տարածաշրջանում խաղաղության, անվտանգային համակարգի կառուցման, առևտուր անելու, տնտեսական հարաբերությունները զարգացնելու մասին։ Այդ մենք ենք, հա, այս աշխարհում եւ այս տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության երաշխավորը։ Հայաստանն էր, հա, ամբողջ խոչընդոտը իր վրա վերցրել։ Ադրբեջանի հանրապետությունը եղել է եւ շարունակում է մնալ տարածաշրջանի միջազգային խաղաղության եւ անվտանգության հիմնական երաշխավորը։ Ինչու որովհետև ահաբեկչական պետություն է։ Ինչու որովհետև պատերազմական հանցագործություններ է կատարում։ Ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը միջազգային հանցագործների հավաքածու է։ Եվ այս պայմաններում խոսում են իբր թե դե ամեն ինչ անցավ, եկեք անցյալ ինչ անդրադառնանք, նայենք առաջ ու գնանք տեսնենք ինչ առևտուր են կանում Ադրբեջանի հետ։ Ճանապարհներ բացենք եւ այլ եւ այլ։ Եթե այս միտումով եք պատրաստ դուք ձեր քաղաքականությունը կառուցեք, ապա ես այստեղ ազգային որևէ տար չեմ տեսնում ձեր քաղաքականության մեջ։ Կառավարության անդամներից մեկն է, եթե չեմ սխալվում, գնացել միայն Արցախի հանրապետություն վերջի շրջանում։ Վարչապետը չի այցելում Ստեփանակերտ տեսնելու համար ինչ է կատարվում այնտեղ։ Ադրբեջանի հանրապետության ղեկավարը այցելում է Շուշի, Արցախի հանրապետության օկուպացված տարածք Շուշի։ Մեր վարչապետը Ստեփանակերտ չի այցելել։ 3 ամիս է անցել Հայաստանի Հանրապետության ֆինանսավորմամբ մի հատ տուն չի կառուցվել Արցախի Հանրապետություն։ Մասնավոր անձանց ջանքերով միգուցե կառուցվում են եւ կառուցվելու են բնականաբար։ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը չէր, ֆիզիկական անվտանգության բնակիչների երաշխավորը չէր, սոցիալական պայմանների զբաղվողը չէր։ Այդ ձեռները լվացիք, հա, պաստորեն, այսպես Արցախից։ Անընդունելի է ձեր վարկագից արգելի իշխանական падգամավորներ եւ հարգելի կառավարություն, օր առաջ վերանայեք ձեր ամբողջ քաղաքականությունը Արցախի նկատմամբ եւ գիտակցեք, որ առանց Արցախ Հայաստան չկա, առանց Հայաստան Արցախ չկա։